Աջակցում եմ, որովհետև Սասնա ծրարին համարում եմ ազգային արժեքների գրող, և Հայաստանում ցավոք սրտի ներկայումս չկա որևէ քաղաքական ուժ, որ հանդիսանա նման գաղափարների առաջամարտիկը։ Աջակցելով ես հույս ունեմ, որ առաջիկա խորհրդարանական ընտրությունների ժամանակ Սասնա ծրեր կուսակցությունը մաս կկազմի այդ խորհրդարանին, ցանկալի է, որ որոշակի նշանակալի ներկայություն ունենա, և հնարավոր կլինի խորհրդարանում հնչեցնել մտքեր գաղափարներ, որ տարիներ ի վեր հնչեցվել են, բայց հնչեցվել են խորհրդարանից դուրս, իսկ խորհրդարանի ներսում դրանք կլինեն ավելի ազդեցիկ։ Ինչով կարող է օգնել Սփյուռքը։ Քանի որ Սփյուռքը բազմաթիվ անգամներ արտահայտվել է ազգային գաղափարախոսության օգտին, ինչպես նաև հանդիսանում է դրա բացակայության զոհերից մեկը, պիտի օգնի, կարծում եմ, ամեն ինչով կարող է։ Կարող է օգնել իհարկե գաղափարապես, կարող է օգնել անձնական մասնակցությամբ, կարող է օգնել նաև իր դրամական ֆինանսական աջակցությամբ։ Ես նշեցի, որ Սասնա ծրերը գաղափարական կուսակցություն են, բայց այդ գաղափարները հասցնելու համար ժողովրդին բնականաբար միջոցներ են պետք։ Պետք է հանդիպումներ ժողովրդի հետ, պետք են հատուկ տեսահոլովակներ, պետք է տպագրական նյութ, պետք են կայքեր, առանց միջոցների, առանց ֆինանսական աջակցության այդ ամբողջը կազմակերպել չի լինի։ Հետևաբար ես կոչ եմ անում մեր Սփյուռքի եղբայրներին հնարավորինս աջակցել Սասնա ծրեր կուսակցությանը և շարժմանը, որպիսի այս 1.5 կամ ամսվա ընթացքում կամ 40 օրվա ընթացքում հնարավոր լինի գաղափարները լայնորեն տարածել և հասարակությունից ստանալ համապատասխան քվե։